Պարոն Քոչարյան, Հայկ Սարգսյանն ասում է, որ դուք շատ գոհ եք եղել։ Մի րոպե, մի րոպե, Հայկ Սարգսյան, ինչքան ես հասկացա, ուշադիր, լավ։ Պրովոկացիոն հարցը տվեր, իմ ճիշտ պատասխանը ստացիք։ Ինձ թվում է ուրիշ Քոչարյանի մասին էր։ Չէ, դուք էիք։ Չէ, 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 բայց ես հակադարձեցի։ Այո։ Կարող է Ռոբերտ Քոչարյանի մասին ասում, չգիտեմ։ Միակ Քոչարյանը դուք էիք։ Բայց ես հակադարձեցի, բայց այդ դեպքում մի րոպե, չէ, ես կատակ եմ անում, լսի։ Բայց այդ դեպքում ես ինչի էսքան խոսեցի։ Այդ ենք ուզում հասկանալ։ Բայց այդ դեպքում ես ֆրակցիայի առաջ ինչի, որովհետև պարոն, որովհետև դա հարաբերության հարց չի, պարոն Անդրանիկ Քոչարյանը ուշադիր լսի, եղել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, երբ որ Հայկ Սարգսյանը նոր ծնվել էր, 92 թվականին։ Այո, դա է ձեզ դրդում, ասում է, որ իմ հետ չեք քննարկել, որոշել եք նախագիծ ներկայացնել, որ Քնարիկ, խես սենց ագրեսիվ։ Ագրեսիվ չեմ, պարոն Քոչարյան, դուք եք զայրացած այսօր, ողջ օրը դուք եք ասում եք, մի ընդհատեք, մի խոսեք, յա, օրինակ դուք, պարոն Սարգսյանը անգամ ձեզ ասում էր, մի ընդհատեք։ Հանձնաժողովի նախագահին չի կարելի հակադարձել։ Բայց իր խոսելը իր, պարոն Քոչարյան։ Հերմին, այսօր ո՞վ է հյուրդ։ Հլա ասա, այսօր հյուրդ ո՞վ է։ Պարոն Քոչարյան։ Ասեք իմ հարցին պատասխան։ Ո՞ր հարցին։ Ինչ խնդիրներ եք դուք տեսնում, ինչ խնդիրներ կառաջացնեն։ Բնականաբար ֆրակցիան կքննարկի, օրինակ ես ստացա բացասական եզրակացություն։ Դա նշանակում է, ըստ կանոնակարգ օրենքի, խորհրդի նիստում ինքը չի զեկուցվելու, բայց հեղինակը կարա պնդի, որ սա լիագումար նիստում ուրեմն քվեարկվի եւ քննարկվի, բայց դրանից առաջ ես համոզված եմ, որ ֆրակցիայում կլինի եւս մեկ քննարկում, որտեղ ֆրակցիայի քննարկումը մենք ունեցանք, որ մասնակցեց նաև պարոն Պապիկյանը, պարոն Սարգսյանը, իհարկե պարոն Սարգսյանի հարցեր քիչ եղան, հիմնականում պարոն Պապիկյանին, եթե նկատեցիք, նաև հարցերի մի հսկա քանակ տրվեց այսօր պարոն Արման Սարգսյանին, պաշտպանության փոխնախարարին։ Եվ բնականաբար ֆրակցիան պետք է կողմնորոշվի։ Եթե ֆրակցիան որոշեց, որ այս նախագիծը պետք է կողմ քվեարկվի, բնականաբար ֆրակցիան կաջակցի այս նախագծին, բայց ֆրակցիայի առաջի փակ քննարկումից հետո պարոն Սարգսյանը նախաձեռնեց իր հետ հանդիպում քաղաքացիական պայմանագրի պատգամավորների հետ եւ ինչքան ես իմացա, մեկ հոգի է մասնակցել այդ հանդիպմանը։ Քրիստինե Պողոսյանը դեմ էր, ինչու վերջին րոպեին կողմ քվեարկեց, ճնշումներ եղան, ինչու փոխեց իր դիրքորոշումը։ Քրիստինե Պողոսյանը հիմնավորեց։ Դուք ասեք, ինչու եք դուք ի սկզբանե կողմ եղել։ Չի եղել այդպիսի բան։ Դուք, պարոն Սարգսյանը խառնեց այն նախաձեռնությունը 27 տարեկաններ, այո, ես կողմ եմ եղել եւ աջակցել եմ եւ անցել է, բայց սա լրիվ ուրիշ բան է։ Պարոն Սարգսյանը նաև ասաց, որ հանձնաժողովում քննարկվել է, չկա այդպիսի բան։ Ես ասեցի, հանձնաժողովի բոլոր անդամները նստած են, թող ասեր, այ այս բոլորը ընդդիմադիր, իմիջիայլոց մեր հանձնաժողովի աշխատանքային բոլոր քննարկումներն անցնում են նաև ընդդիմության մասնակցությամբ։ Եթե քննարկված լիներ, պետք է ասեր, այս բոլորը, այ աշխատանքային քննարկում եղել է։ Մի բանն է ճիշտ ասել։ Միջգերատեսչական հանձնաժողովը պարոն Պապիկյանի գլխավորությամբ քննարկել է երկու անգամ, բայց այդ հանձնաժողովը պարտավոր էր վերջնական տեսակետը ավարտելուց հետո քննարկեր եւ քվեարկեր, նոր ուղարկեր կառավարություն, տար համաձայնություն Հայկ Սարգսյանը դնի կառավարության հետ շրջասման, որը չի արվել։ Էլ չեմ ասում, քաղաքացիական պայմանագիրը տեղյակ չի, հանձնաժողովը տեղյակ չի։ Ինչ եք կարծում, սա այսպես հասարակությունը, մարդու իրավունքների պաշտպանը այսքան բան է, հիմնավորումներ ա բերում, քաղհասարակությունը, այսպիսի օրինագծերը, որը տեսակ խնդիր չի լուծում։ Այս օրինագիծը զորակոչի խնդիր չի լուծում։ Ոչ էլ պայմանագրայինի խնդիրն է սա լուծում։ Սա ավելի շատ հարցեր առաջացնող էր, դրա համար ես, քանի որ 30 տարվա անցած ուղի ունեմ, գուցե մի քիչ ավել, եւ կարծում եմ, որ զինված ուժերը պետք է օր առաջ մենք ունենանք այնպիսին, որպեսզի ինքը մեր ժողովրդին կարողանա պաշտպանի։ Նայում եք, անհանգիստ աշխարհի կռիվներ եկել է մեր հարավային սահման։ Եվ այս քննարկումը, ձեզ ասեմ, նույնիսկ երեկվա հրթիռակոծություններից հետո այս քննարկումը պարոն Հայկ Սարգսյանը պիտի հետ քաշեր։ Ասեր, որ դրա վախտը չի։ Որովհետև դա մի այդպես էս ինչ թատերականացված 30 տարի բանակային ծառայության մասին։ Պարոն Քոչարյան, դուք 30 տարի բանակային ծառայության մասին եք խոսում, բայց հանրությունը նաև մեզ, ինչպես նշում եք, այ տեսեք մարդու իրավունքների պաշտպանը այսպիսի հակասությունների մասին է խոսում, բայց մի խնդիր կա, ասում են, պարոն Քոչարյանը խոսում է 30 տարվա բանակային ծառայության մասին, բայց իր որդին գիտնական դառնալու հիմքով բանակից ազատել է։ Մի վայրկյան, ուշադիր։ Իսկ պարոն Քոչարյանը եթե պիտի բանակից ազատեր իր ավագ որդուն, բա փոքրին խի չխնայեց։ Փոքրն է պատերազմի ժամանակ լավ թոթոր տեղերում Սուտ ես ասում, սուտ ես ասում, ով որ ասում է, որ գլուխը պատին տալը քիչ է։ Ուրեմն ղուրբան լինեն իմ փոքր տղային, որի մասին Արցախի ղեկավարությունից սկսած զինվորականությունից Վազգեն Քոչարյանի նկարները դրեցի, որպեսզի հասկանան այս տղեն մինչև վերջի օրը նոյեմբերի 8-ը կրակել է։ Հարգ ու պատիվ ձեր փոքր տղային, որ ծառայել է, մեծ գիտնական տղան, պարոն Իմ գիտնական տղայի գիտական գործերին դու ծանոթ ես։ Դու ծանոթ ես։ Հանրությունն է ուզում ծանոթանալ։ Հանրությանը դու ում միջոցով ծանոթացրեք։ Հենց այս պահին էլ իմ մեծ տղաս նաև գիտական այն գյուղ ապահովագրության համակարգի հիմնադիրներից մեկն է եւ առողջապահական համակարգի օնկոլոգիային վերաբերող, դու լավ գիտես։ Նայեք Շանթով Լևոն Քոչարյանը ոնց է ներկայացնում այն ծրագրերը, որոնք որ մեր պետությունը դեռ առողջապահական ապահովության մեջ ոչինչ չունի արած։ Ապահովագրությունները, որ այդպես էլ չեն գործում։ Դուք նայեք այն ինչ որ Շանթով հետ քաշեք եւ նայեք։ Պետք է հետ քաշել Հայկ Սարգսյանը, դրա ժամանակը չէր, լարված իրավիճակը, բայց իրավիճակը Ինչ ես այսքան փոքրացել։ Կաթողիկոսի Չէ, դուք գիտեք, որ ձեզ ինչքան լավ են վերաբերում, չնայած դուք ստորագրություններ եք դնում, որ իմ հետ լավ չեք։ Ժամանակը չէր, կաթողիկոսի Քնարիկ, դու իմ նկարը գրկած անդադ վազվզել ես։ Եկեղեցու կաթողիկոսի հարցը քննարկելու ժամանակ։ Իսկ այսօր մենք եկեղեցու հարց ենք քննարկում։ Ուրեմն ուշադիր լսեք։ Ուշադիր լսեք։ Գոնե ինձ եկեղեցու հետ կապված հարցերը տալու զգուշ եղեք, որովհետև նաև եկեղեցին մասնակից է եղել, իհարկե Երուսաղեմի պատրիարքությունը, մեր այն լայնածավալ ծրագրերի, որ պատերազմի հետևանքով անդամալույծ դարձածներին քանի խմբեր եմ ես կազմակերպել, ուղարկել նաև բանակի հոգևոր ղեկավար կազմի հետ միասին, նաև պատրիարքության հետ Երուսաղեմի, նաև մյուս հոգևորականների հետ, նաև հոգևորականներն են մասնակցել պատերազմին, զոհեր ունենք, վիրավորներ ունենք։ Հիմա այստեղ եկեղեցու խնդիրը, նաև գաղտնիք չէր, որ Աբրահամ Բաբաջանը բացահայտեց, որ գերիների հարցով իմ մտքով անցավ, որ կարելի է նաև եկեղեցական կառույցները օգտագործել, հակառակելով, որ Ստամբուլում մեր պատրիարքը ունի որոշակի կշիռ, որով կարելի է նաև Թուրքիա իշխանությունների հետ քննարկել գերիների հետ վերադարձի սխեմատիկ հարցերը, եւ դա արվել է։ Հիմա եկեղեցի, պետություն, այդ հարաբերությունները պիտի կարգավորվեն։ Եկեղեցին պետք է չխառնվի։ Պետության Լսի, հիմա դու հարց տվեցիր, դե հիմա լսի իմ պատասխանը, ընդ որում իմ պատասխանի մեջ շատ բաներ կա, որ ես կարող եմ տողատակով ասեմ, դուք պետք է հասկանաք։ Եկեղեցին միշտ կարևոր դերակատարում ունեցել մեր ժողովրդի պատմության մեջ, բայց եկեղեցին պետք է հարցեր կամ պիտի պատասխանի ինքը, ինքը պիտի լուծումներ գտնի։ Երբ որ հոգևորականը Կիրանցում խնդիր էր քաղաքական դնում եւ գալիս էր Երևան, եւ հիմա խնդիրը չլուծելով ինքը Կիրանցից հեռացել է, բայց եկեղեցին ինքը դարձավ թիրախ։ Նաև հասարակության մոտ, որտեղ պարզ չեղավ եկեղեցին ինչի համար է պատասխանատու։ Եկեղեցին բոլոր իր կանոնակարգային պահանջները փայլակ չես լսում ինձ։ Ես որ մեկ-մեկ խոսում եմ, չնայած հարցազրույց աշխատում եմ տալ այնտեղ, որտեղ ուզում եմ, այդ չի հարցը։ Եկեք հարաբերությունների մեջ լարվածությունները հեռացնենք, գտնենք լուծումներ։ Ո՞րն է այդ լուծումները։ Այս հարաբերությունների մեջ այն ինչ որ Աստծունն Աստծուն է, ինչ որ Կեսարինը Կեսարինը։ Եկեք հիմա այդտեղ չխառնելով, նաև եկեղեցին ինքը այդ կուսակրոնության հարցը պիտի ինքը լուծեր վաղուց։ Վաղուց պիտի լուծած լիներ։ Վերջին հաշվով Լուսավորիչը ինքը ընտանիք ա ունեցել։ Կառավարման 7 տարի հետո ինչու Փաշինյանը հիշեց եւ այս հարցը դարձեց օրակարգային Ես կարծում եմ դուք առիթ կունենաք հանրապետության վարչապետին այդ հարցը տալու։ Այդ հարցը չի առաջարկում, Բայց ես մի լավ բան եմ տեսնում այս ամենի մեջ, այս քննարկումները, բացի որ քաղաքական ինչ որ նրբերանգներ են ստանում, այս քննարկումները մեզ բոլորիս մաքրում են։ Մենք այնուամենայնիվ պատվիրաններին պետք է ավելի լուրջ վերաբերվենք, մեր պարտականություններին պետք է լուրջ վերաբերվենք, մեր հավատին, ինքներս մեզ, մեր ընտանիքներին, հատկապես չշնանալու հարցում։ 2018-ին Փաշինյանը ասում էր, Մտնում է։ պետք է պետությունը չխառնվի։ Դու որ ալիքն եք։ Չի երևում որ ալիք։ Ֆակտորն է։ Այո։ Բա ուր են Նարեկ Կիրակոսյան։ Հարցին պատասխան։ Ո՞րն է։ Հնազանդեցնել եկեղեցու։ Տեսար այն բանը մեր զինված ուժեր Հնազանդեցման փորձ չի արվում այս կերպ։ Ո՞ւմ է հնազանդեցնենք։ Է որ հնազանդեցնող լինենք, ձեզ կհնազանդեցնեինք։ Ինչի մասին է խոսքը, ինչ է։ Կաթողիկոս եք։ Ինչ կա քո գործերից։ Հիմա որ ալիքումս բոլորդ սենց դարձել եք լրատվական ակրոբատներ։ Կաթողիկոս եք ուզում։ Ոչ, ուզում ենք անբիծ կաթողիկոս Աստծո կամքով, թե դա երբ կլինի, Աստված գիտի։ Իմիջիայլոց կատակով ժամանակին մի հատ գաղտնիք ասեմ։ Չգիտեմ անուններ տամ թե չէ, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը, հանրապետության առաջին նախագահը, այսպես որ կատակներ անում, սիրում է կատակներ անի, եւ նայում էր, ասում էր, վայ, Լիլիթ, անուններ չեմ տալու, բայց դու կարաս ասես ում կարա վերաբերվի։ Ասում էր, որ եթե այս երկու քաղաքական գործիչները երեխա չունենային, իդեալական վեհափառի թեկնածու էին։ Հիմա դուք այդ հանձնախմբում կարող է Ոչ։ ներառվեց։ Ոչ, ես կուսակրոն չեմ։ Չէ, այդ հանձնախումբը, որ պետք է վեհափառին հեռացնի։ Չէ, ես այս հարցերը էլ թողեք հորով մորով անենք, ինչի մասին է խոսքը։ Այս անվտանգային հարցերը, դուք հետևել եք, ասենք, այս երկու օրը։ Դուք հետևեք Իրանում ինչ է կատարվում, ինչ ռիսկերի ու վտանգների։ Պարոն Թորոսյան, ես այնքան ուրախ եմ, որ այստեղ է։ Պարոն Թորոսյան, քո պարտականությունների մի զգալի մասը ես եմ անում։